Երեք չեմ իսօր մենք ունեցանք ցայտնոտային իրավիճակ քաղաքում։ Ցայտնոտային իրավիճակը պատճառը եղավ քանակական տեսակետից շատ հրդերները։ Միանգամից 9 հրդեհ, որի արդյունքում մենք պահ եղա, որ մեթենա չունենք, որ արձագանք էինք, լավ է, կարողացան հանգցնել են մի քանիսը, որ մեթենաներ ազատվեցին, ստիպված մենք Էջմիածնին աշտարակ և Մասիս դիմեցինք, որ իրենց մեթենաները մոտեցնեն քաղաքին, որպեսզի պետք եղած ժամանակ օգտագործենք դրանք։ Ինչի համար եմ սա ասում։ Սա ասում եմ, որովհետև շատ կարևոր է օպերատիվ արձագանքումը, և օպերատիվ արձագանքման հետ միասին գրադիտ աշխատանքը հրդեհ հանգցնելուց։ Մենք պետք է կարողանանք շատ ճիշտ կողմնորոշվել, և այդ կողմնորոշվելու արդյունքում մենք կարող ենք քիչ մեթենա օգտագործել, քիչ ռեսուրսներ օգտագործել, որի արդյունքում մենք ունենանք նաև ռեզերվ։ Սա մեկ, արձագանքման հետ կապված, պետք է բաջերում անենք արձագանքումը։ Երկողմանի է սպանը, մեկ բնակիչներ կան, որ բողոքում են, որ շուտ եք գալիս, մեկ բնակիչներ կան ու ասում են, որ չեք գալիս, ընդհանրապես չեք գալիս։ Շատ կարևոր է, որ մենք պրոֆիլակտիկ աշխատանք կատարենք հրդերները կանխելու համար Երևան քաղաքում եւ բոլոր տեղերը, այսինքն այն տեղերը, որտեղ որ վաղը մյուս օր պետք է մենք հրդեհ ունենանք, նախորոք եթե մենք կարողանանք հսկվող կրակներով կանխել այդ բաները, մեծ պլյուս կունենանք։ Հիմա մենք ունենք Երևանում, տեսեք ինչ է կատարվում, այդ բոլոր այգիները, որ մեթենաները կանեցրած են, դա շատ լավ է, որտեղ արագ արձագանքման խնդիր ենք լուծում դրանով մենք, բայց մենք ունենք նաև այդ տարածներում տեղեր, որտեղ կարող ենք հսկվող կրակներ անել և կանխել, վաղը մյուս օր, որպեսզի չունենանք այդ բանը։ Ձեր գործը քանի գնա բարտանալու է առաջիկայում, որտեղ անձրևներ չեն լինելու և հրդերները շատանալու են։ Բացի նրանից, որ խոդածած տարածքների հրդերները, Երևանում նաև շատ է հաջողակեացել է, ինձ թվում է, նաև շենք շինությունների հրդերները։ Աստված չտա, շատ ավելի լուրջ բաներ ունենանք։ Եթե մենք ամեն մարզում այդ հեռավոր տեղերում ունենանք այդպիսի կամավորական բաներ, մենք բավականին արձագանքելու տեսակետից կհեշտացնենք մեր գործը։ Եվ տեսեք, պարտադիր չէ, որ մենք պետք է ունենանք շատ տեղերում տեխնիկա, որ կարողանանք հրդեհ հանգցնենք։ Հաճախ այդ բանը անում է ծերտի աշխատանքի շնորհիվ, որը առանձնապես զինվազություն էլ չկա, այդ ցախի կտորով եւ այլը կարողանում էին մարդիկ դեմն առնել կրակի։ Այստեղ կարելի է սպանը մտածել, ուսուսման խնդիր առաջանալ եւ այլ պատրաստ եք ծերի բան, տեսնենք այլ առաջարկությունը ոչ կընդունվի։ Մենք դե անընդհատ զգոն լինենք, որ վաղը մյուս օր մի բան լինելուց մենք արդեն պատրաստ ենք, թե ինչ պետք է անենք։ Դուք գրեք ձեր համար գծեք, պլան ունեցեք, թե ոչ պետք է անեք, ինչ քայլեր պետք է անեք, ովքեր պետք է գան, ոնց պետք է անեն։ Մենք տրակտորի խնդիր կունենանք, այդ տրակտորը պետք է տանել, երբ տանել, ուր տանել, լիքը ծեւի հարցեր կա, պետք է ամեն ինչը դուք միանգամից պայմանավորվեք այդ անդարի ղեկավարության այդ ճանապարհների հարցը, տեսեք որտեղ են ճանապարհները, ձեր քարտեզները ճշտեք։ Եթե բնակ շենքի հրդեհ է, եթե մարդ կա մեջը, առաջի հարցը մարդկանց տարհանելու խնդիրն է, առաջի գործը պետք է դա լինի։ Եվ ջոկատը գնում է, ջոկատը մարդ ուղարդիք, ուրիշ մարդ ուղարդիք, թող գնան ուրիշ մեթենայով, հասնեն այնտեղ, զբաղվեն դրանով, այն որ հրշեջը կրակի հանգցնում, թող ինքը կրակը հանգցնի, նա չպետք է զբաղվի երկրորդ գործով, երկրորդ գործով պետք է զբաղվի մեկ ուրիշը։ Դուք այդ տարհանման համար հատուկ ջոկատներ պահեք, դի պարաբեք այդ մարդկանց հետ, որ այդ մարդիկ իմանան ինչ պետք է անեն, ոչ պետք է անեն։ Ես կանգնած նայում եմ, մարդը կանգնած է պատշգամբում, ասում են ի՞նչի, չի իշնեմ։ Ես վտանգ կա, ուրեմն պետք է գնաս թևից բռնես, ասես ինչի, չեմ սպասելու։ Եվ ես քո մասն եմ մտածում, իմ մասին չեմ մտածում։ Եվ ես ավ ստիպողական, ինչ որտեղ պարտադրանք եւ այլ, այս բաները պետք է արվի։ Եթե չանեք, ոստիկանություն էլ գալիս է, ժամանակին հասնում է, օգտագործեք այդ ուժերը նաև իրանց հետ։ Պետք է մի քանի բան արվի միանգամից, որոնք են դրանք։ Բոլոր դեպքերի արձագանքման օպերատիվությունը, առաջին օպերատիվությունը, ժամանակին հասնելը, որովհետև ժամանակին հասնելու դեպքում մի քանի բան շահում ենք, շուտ ենք արձագանքում, շուտ արձագանքելու դեպքում կրակը հասցրած չի լինում տարածված լինել, մյուս դեպքերն էլ, բոլոր դեպքերի հետ կապված արագ արձագանքման խնդիր պետք է լուծենք։ Ուրեմն երկրորդ բանը, դա գրադիտ գործողությունների կատարումն է, արձագանքեցիր, ուրեմն գրադիտ գործողություններ, հաջորդ էտապը, շտաբողականություն, ինչ որ
Zeitnot, esevi banere mes hangarogh baner en, sranq petke chelnen mer ashadanki mesh, menk petke sarnasiv mer ashadan kadarenk. Sarnaserutyan depkum karoghanum enk haftarel amen inch. Ուրեմն եւ երրորդը անընդհատ պրոֆիլակտիկ աշխատանք, որովհետեւ մենք կարողանանք կանխել այն ինչ որ կարող ենք վերահաս աղետից մենք կարող ենք փրկվել մենակ այս 3 գործողությունները կատարելով։